Մեկ օրում արվել է 4936 թեստ, որի ճիշտ կեսը դրական արդյունքով։ Այսօր հաստատվել է կորոնավիրուսով վարակման 2398 նոր դեպք։ Հաստացի բուժում եստանում 31458 մարդ։ Մեկ օրում մահացել է 32 ռացիենտ։ Այս պիսով վարակվածների ընդհանուր թիվը հասավ 87432-ի։ Մեկ օրում առողջացել է 1059 ռացիենտ։ Մինչև այսօր վիրուսը հաղթարարել է 54316 մարդ։ Մահվան ընդհանուր դեպքերի թիվը հասել է 1658-ի։ Կորոնավիրուսից մահացել է համաճարակաբան կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վլադիմիր Դավիդյանցը։ Նա 67 տարեկան էր։ Դավիդյանցը 1989-ից առողջապահության ազգային ինստիտուտի համաճարակաբանության եւ բժշկական ինֆորմատիկայի <COVID> ամբիոնի վարիչն էր։ Ամբողջ աշխարհում կորոնավիրուսի հաստատված դեպքերն անցան 45 միլիոնը։ Մինչեւ այս պահը վիրուսահարցարել է 33 միլիոն 35000 հիվանդ։ Ամբողջ աշխարհում վիրուսից մահացել է 1 187000 մարդ։ Բարակակիրների թվով շարունակում է առաջատար մնալ Ամերիկան, որտեղ գրանցվել է վիրուսի 9.216.000 դեպք։ 8 միլիոնով երկրորդ տեղում Հնդկաստանն է։ Եռյակըե զերափակում է Բրազիլիան։ Հաջորդում են Ռուսաստանը, Ֆրանսիան և Իսպանիան։ Եվրամիության ղեկավարները քննարկել են կորոնավիրուսի դեմ արևմտյան Պաղստանյութերի կլինիկական փորձարկումներն արագացնելու խնդիրը։ Պաղստանյութերի կլինիկական փորձարկումների տվյալները կմշակվեն ոչ թե լիարժեք հետազոտությունների արդյունքում, այլ միանգամից՝ տվյալների ստացման ստանյութերի անվտանգ մտքի շուկա Ավետիս Հարությունյան ժամ լրատվական